Ողջո եթերում հանրային հեռուստաընկերության եւ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համատեղ ծրագիրն է, որը ձեր գաղափարները կդարձնի բիզնես։ Մեր միակ պայմանն է, որ մասնակիցը ներկայացնի իր նախագիծը եւ ապացուցի, որ հենց իր գաղափարն է լավագույնը։ Մենք ունենք լավ գաղափարների կարիք, շատ ունենք, բայց մենք չունենք նաեւ փողի խնդիր, քանի որ մեր մրցանակային ֆոնդը կազմում է 250 միլիոն դրամ։ Մասնակիցների նախնական ընտրությունը կատարվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության սահմանած չափորոշիչներով։ Հաղթողներին որոշում է ժյուրին։ Ժյուրին նախագծերը գնահատում է 5 չափորոշիչով։ Առաջին՝ պրոդուկտի նորարարությունը եւ ստեղծած արժեքի արդիականությունը, երկրորդ՝ իրագործելիությունը եւ աճի հնարավորությունները, երրորդ՝ պրոդուկտի առևտրայնացումը, չորրորդ՝ ծրագրի բյուջեն, ներառյալ դրամաշնորհի գումարների ծախսման ուղղությունները եւ հինգերորդ՝ թիմը։ Ժյուրիի անդամները թիմերի նախագծերին տալիս են կողմ կամ դեմ գնահատական։ Հաղթողը ճանաչվում այն թիմը, որը ստացել է առավելագույն թվով կողմ գնահատականներ։ Հաղթող կարող է դառնալ մեկից ավելի թիմ։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ երբևէ այսպիսի գումար չի խաղարկվել, եւ այս բացառիկ ֆոնդը բաշխելու են ովքեր, իհարկե մեր բացառիկ սուպեր կարող ժյուրի անդամները։ Խնդրեմ ծանոթանանք իրենց հետ։ Արտավազդ Մինասյան, CRISPR ընկերության համահիմնադիր եւ տնօրեն։ Ամերիկյան Time ամսագիրը CRISPR-ը ճանաչել է 2020 թվականի 50 լավագույն հայտնագործություններից։ CRISPR-ը միջազգային ներդրողներից ներգրավել է ավելի քան 18 միլիոն դոլար։ Դավիթ Թումասյան, Stila ընկերության հայաստանյան մասնաճյուղի տնօրեն։ Stila-ն արհեստական բանականության հիման վրա ստեղծված լուծում է, որն իրական ժամանակում թույլ է տալիս հայտնաբերել ֆիզիկական սպառնալիքների ռիսկերը։ Այն կանխում է վեճերն ու ծեծ կրտուկները, հայտնաբերում կասկածելի եւ վտանգավոր առարկաներ։ Հրազեն, դանակ։ Նարեկ Վարդանյան, Crowdfunding Formula ընկերության համահիմնադիր եւ տնօրեն։ Ընկերությունը մի քանի տարում կարողացել է դառնալ աշխարհում crowdfunding-ի ոլորտի առաջատարներից, օգնելով բազմաթիվ ստեղծարարների հավաքելու միլիոնավոր դոլարներ եւ մուտք գործելու զարգացած շուկաներ։ TCF-ը ստեղծել է նորարարությունների աջակցման աշխարհի ամենաազդեցիկ էկոհամակարգերից մեկը, որը ներառում է թվային մարքեթինգի եւ արհեստական բանականության հիման վրա գործող տեխնոլոգիական լուծումներ։ Գևորգ Սաֆարյան, LimeTech եւ Early One ընկերությունների տնօրեն։ Հիմնադրել է LimeTech եւ Early One ընկերությունները։ Առաջինը զբաղվում է ինքնասպասարկման տերմինալների արտադրությամբ եւ արտահանմամբ, իսկ երկրորդը ստեղծել է եզակի լուծում, որի շնորհիվ աշխարհի 7 երկրում 100 հազարավոր մարդիկ այլևս չեն սպասում հերթերում։ Ես ուզեմ նշել, որ մենք ժյուրի երկրորդ խումբ ունենք նաև, որը կազմված է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ներկայացուցիչներից։ Երեք հոգանոց կազմը խաղին հետևում է դահլիճից և գնահատականը կներկայացնի փակ ծրարով։ 250 միլիոն դրամ ֆոնդից իրենց բաժինը ստանալու համար այսօր մրցում է 3 թիմ։ Եկեք այստեղ տաղավար հրավիրենք դրանցից առաջինին։ Գնաց։ Ողջույն, ես Կարենն եմ եւ կներկայացնեմ Միֆրիլը, որը սերիալիզացված պատմությունների հարթակ է։ Ողջույն, Կարեն, դուք ունեք 4 րոպե, ժամանակը հենց գնաց, կարող եք սկսել։ Խնդրեմ։ Ներկայումս ավանդական գրքերի ֆորմատը չի համապատասխանում այս ժամանակակից կյանքին, բայց սա պայմանավոր չէ նրանով, որ մարդիկ չեն սիրում լավ պատմություններ, այլ նրանով, որ մարդիկ գերադասում են կարճ սեսիաներով պատմություններ, բայց շատ հագեցած սեսիաներ, որ լինեն։ Սա հատկապես վերաբերում է Z սերնդի մարդկանց, եւ այս տենդենսը շատ հստակ կարելի է տեսնել այն հանգամանքով, որ ԱՄՆ-ում հրատարակչությունը կորցրել է 20 ավելի քան 20% նախորդ 4 տարիների ընթացքում։ Մեկ այլ խնդիր կա նաև, եւ դա այն է, որ նոր գրողների համար հրատարակվելը շատ բարդ է եւ գրեթե անհնար։ Հիմա մի երկու խոսքով սերիալիզացված պատմությունների մասին։ Սրանք պատմություններ են շատ կարճ գլուխներով, 1500 բառմիջինում, 5-ից 10 րոպե ընթերցանության համար, բայց գլուխների քանակը շատ է, կարող է հարյուրներով, հազարավոր անգամ գլուխներ լինեն։ Գլուխները սովորաբար լույս են տեսնում գրեթե ամեն օր, ինչի շնորհիվ օգտատերը կարող են կարդալ իրենց պատմությունները, վայելել դրանք տարիների ընթացքում։ Մենք այս ֆորմատը բերում ենք գիտաֆանտաստիկ եւ ֆենտեզի ժանրերի համար պրեմիում դասի կոնտենտով, եւ ավելացնում ենք այդ ընթերցանության փորձին նաեւ այլ ֆունկցիոնալ եւ էլեմենտներ, որոնք կբարելավեն այդ փորձը։ Ինչպես կարող եք տեսնել այստեղ, մենք այստեղ ունենք տեքստի եւ վիզուալների միքս, այսինքն տեքստի մեջ
ինտեգրում ենք վիզուալ էլեմենտներ պատմության տարբեր մասերի, հերոսների եւ այլ բաղադրիչների մասին, որոնք ընդհանուր փորձը ավելի կլանիշ են դարձնում եւ մարդիկ ավելի շատ կարող են վայելել իրենց իրաց պատմությունները։ Բացի այդ, սա անձեռում է նաեւ նոր հնարավորություններ պատմություն պատմողների համար, այսինքն հեղինակների համար իրենց պատմությունները պատմելու։ Մենք օգտագործում ենք freemium business model-ը, այսինքն մենք ամեն օր տալիս ենք օգտատերին 1 անվճար գլուխ ցանկացած պատմության համար, եւ մնացած գլուխների ակտիվացնելու համար ինքը պետք է վճարան, այսինքն գնան արժույթ մեր հավելվածի միջից եւ դրանով վճարան։ Եկամուտը մենք աշխում ենք մեր եւ հեղինակների միջով։ Շուկան բավականին մեծ է մեր թիրախավարի ժանրերի անգլերեն տարբերակների համար։ Ընդհանուր շուկան 20 միլիարդ դոլար է, իսկ սերիալիզացված պատմությունների շուկան, չնայած որ շատ նոր է, արդեն իսկ 5 միլիարդ դոլարից ավել է եւ ունի աննախադեպ 25% տարեկան աճ։ Այսպիսի մեծ շուկան կան բազմ խաղացողներ, մեր հետ ավելի շատ մրցակցող են ինքի տրադիշ ընկերությունները, որոնք ֆորմատով ավելի մոտ են, սակայն իրենց թիրախավարի ժանրերը լրիվ այլ են՝ ռոմանս եւ սիրավեպեր։ Ինչպես նաեւ հատկանշական է, որ Amazon-ը արդեն իսկ իր հավելվածն նմանատիպ թողարկել, որը կոչվում է Kindle Well-ը։ Մեր տարբերությունը այս ընկերություններից նրանում է, որ մենք թիրախավորում ենք ֆանտազի եւ գիտաֆանտաստիկ ժանրերը առաջարկելով պրեմիում կոնտենտ, եւ ունենք այդ վիզուալ հավելվածների ֆունկցիոնալը, որը բարելավում է փորձը։ Մենք ի սկզբանե սկսել ենք Forfiction հարթակով, որի վրա մեծ փորձ ենք կուտակել, հրատարակել ենք 3 գիրք, վաճառել ավելի քան 800 օրինակ եւ ունեցել ավելի քան շաբաթական 1500 ակտիվ կոնտենտի հեղինակ։ Մեր ներդրողներն են հիմա, ինչ մենք pivot ենք արել, այսինքն գաղափարը փոխել ենք, ամերիկյան եւ գերմանական venture-ային ընկերություններ, բացի այդ ունենք ներդրումներ նաեւ հայկական Smartgate VC եւ Fast2Bank-ը կազմակերպությունների հեշտակ ներդրողներից։ Մեր ներդրումները Mifflin-ի ինչ փոխել ենք Mifflin-ն, ավելի քան 270 000 դոլարի ներդրում ունենք, եւ ինչպես նաեւ շարել ենք IMG grant-ը։ Թիմը բաղկացած է 3 հիմնադիրներից, մենք մոտ ընկերներ ենք եւ ունենք փոխլորացնող գիտելիքներ եւ հմտություններ։ Բացի այդ, մենք ինքներս հանդիսանում ենք մեր օգտատերերին, ինչը մեզ թույլ է տալիս մեր product-ը տեսնել մեր օգտատերերի աչքով եւ տալ իրենց այն փորձը, ինչ որ իրենք ուզում են, ու իրենց ակնկալիքներին մոտ հնարավորինս մոտ product տալ իրենց։ Սա Mifflin-ն է, ես կարողանամ, շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն շատ, շատ բովանդակալից ներկայացման համար։ Հարցերը կարող եք սկսել, բայց առաջինը խնդրում եմ մի հատ ինձ ասեք, ինչ է հրեշտակ ընկերությունը։ Ներդրող։ Ներդրողը հրեշտակ, այո, որ այս կյանքում լավ են ապրել, լավ են ներդրել, հաջորդ կյանքում հրեշտակ։ Հրեշտակ ներդրողները դա մարդիկ են, անհատներ, ովքեր արդեն ինչ-որ կապիտալ ունեն եւ իրենք օգնում են ստարտափներին հաջողության հասնել եւ ամենասկզբի փուլում, երբ դեր ստարտափը գաղափարի փուլում է, օգնում են իրենց, որպեսզի գաղափարը իրականացվի։ Եվ ստարտափները մոտենում են այդ մարդկանց եւ ներկայացնում են իրենց գաղափարները եւ այդ հրեշտակ ներդրողները, անգլերեն angel investor, իրենք ոնց որ եթե հավատում են թիմին եւ հավատում են գաղափարին, ներդրում են անում այդ ընկերություններում։ Հասկացա, բայց այս հեշտակը նամանը, որ ոնց որ փրկում են, հա, այդ պահին։ Չէ, ոնց որ պապան հեշտակ կա, չէ՞։ Ահա, պապան հեշտակ մասին։ Պապան հեշտակը նա ամրացում գալիս են ու քեզ փրկում են։ Թևեն տալիս։ Ուժեն տալիս։ Թևեն տալիս, որ դու հաջողության հասնես։ Շատ հետաքրքիր է այս մասը, հիմա արդեն կարող ենք հարցեր տալ նեղ մասնագիտական, ես փորձեմ հասկանալ ինչի մասն եք դուք խոսում։ Խնդրեմ նորից։ Ես երկու հատ հարցնեմ։ Առաջինը մրցակցության վերաբերյալ, ասի որ Amazon-ը նմանատիպ հավելված հրապարակել։ Ինչ կարծիք եք այդ մրցակցության մասին։ Նոր ձևավորող շուկայում դա մրցակցություն ունենալ Amazon-ի նման շատ վախենալ է ինձ թվում։ Իրականում այդ մեր համար ավելի շատ հնարավորություն է, քան թե ինչ որ վախենալու բան, որովհետև Amazon-ը իր կոնտենտը ոչ մի ուրիշ երրորդ ֆունկցիոն ընկերությունների չի տալու, օրինակ Netflix-ին, օրինակ ինչ որ խաղային մեծ ընկերությունները եւ այլն։ Իսկ այդ ընկերությունները այլ ընտրանք ոնց որ չունեն, իսկ այդ այլ ընտրանքը կարող լինի մեր մոտ, եւ ասենք հենց ոնց որ հենց կոնցեպտի կոնսեպտուալ տեսանկյունից շատ օգուտ է մեզ, որ Amazon-ի նման ընկերությունը արդեն իր հավելվածը ունի։ Շատ բարի, շնորհակալություն ես բովանդակալից ներկայացման համար, շատ հետաքրքիր։ Ըստիս, միացեք ձեր թիմին։ Հա, բան։ Լավ, ծտում եմ, լավ։ Մենք մեր մեջ հասկանանք։ Ինչ է կարծում, ինձ օրինակ հետաքրքրեց այս սերիալների դարաշրջանում ինքը այդ ինտրիգան, եթե գրքով ապահովես, գրքասերներին կարող ներգրավես այդ ամեն ինչը։ Իրանք ունեն մի հատ մրցակից, որը շատ խոշոր ներդրումա ստացեց վերջերս, մանուչ չեմ հիշում, բայց շատ խոշոր ներդրումա ստացե ու նաև շատ արագ աճում է
ու շատ գրագետել ներկայացում էր ու ճիշտ ցույց տվեց, որ իրականում այս բան անցումը պետք է անցնի սովորական գրքային ֆորմատներից, ինչ որ նոր ավելի հարուստ ֆորմատների, կարծում եմ պոտենցիալ ունի։ Կարող է ակցիա առնենք հիմա համոզենք ժողովրդից։ Մենք ունենք այս հնարավորությունը 100 տոն մեջ տեսնես։ Լավ ֆորմատա կարելի է անանք։ Դա առաջ հեշտակ ներդրող։ Հա, ես կուզեմ դառնամ։ Ամեն հեշտակ, եթե ոչ ներդրող։ Եթե չստացվի, վերջին գումարները դրած լինես, կարող դառնաս հեշտակ, ոչ թե ներդրող։ Գաղափարից մինչև բիզնես հաղորդման երկրորդ մասնակցին ենք պատրաստ այստեղ հրավերել, խնդրում ավելի ջերմ, համեցեք։ Ողջույն։ Բարև ձեզ, ես Էլենա Միքայելյան, Flight Hunter-ի բիզնեսի զարգացման ղեկավարը։ Ընտիր, 4 րոպեն գնաց։ Մեկ անգամ եւս ողջույն, Flight Hunter-ն եմ ներկայացնում, Էլենա Միքայելյան։ Երբևէ եղել է մի իրավիճակ, երբ փորձեք օրինակ Գոայից տեղափոխվել դեպի Էդինբուրգ ու ճանապարհին լինեք Բենգլորում, Լոնդոնում, միգուցե մեկ այլ քաղաքում, հետո նոր կարողանաք հասնել Էդինբուրգ։ Սա մի հարց է, որին 100 հազարավոր մարդիկ տարեկան պատասխանում են՝ «Այո»։ Մենք հաճախ, որպեսզի կարողանանք հասնել մի որևէ կոնկրետ ուղություն, փոխում ենք ինքնաթիռներ, ավիաընկերություններ, միգուցե նաև այլ երկրներ ենք այցելում եւ հետո վերջապես կարողանում ենք հասնել մեր ցանկալի վայրը։ Այս ճանապարհին շատերը կորցնում են իրենց ուղեբեռները, օրինակ, կամ իրենց կապող քթրիչքներին չեն կարողանում հասցնել։ Մյուս կողմից էլ ավիաընկերությունները հստակ չեն իմանում, թե մասնակիցները ուղևորները կոնկրետ ինչ ուղություններով են ցանկանում թռչել եւ պահանջարկը կոնկրետ ինչպիսին է կանոնավոր թռիչքների համար։ Ինչ է անում Flight Hunter-ը։ Flight Hunter-ը ստեղծում է նոր ուղություններ։ Մենք առաջարկում ենք ուղություններ հիմնվելով մարդկանց ցանկությունների եւ պահանջարկի վրա։ Հավաքագրում ենք տվյալներ մարդկանց կոնկրետ լոկացիաների մասին, որտեղ են իրենք գտնվում, որտեղ են ցանկանում դեպի թռչել եւ որ ժամկետներում։ Այս ամբողջ տվյալները հավաքագրում ենք, վերլուծում ենք եւ տալիս ենք ավիաընկերություններին, որպեսզի իրանք կարողանան արդեն իրականացնել ուղիղ չարտերային թռիչքներ եւ զերծպահեն մեզ բոլոր այս քաշքշուկից։ Մենք սա անում ենք հավելվածի միջոցով, այստեղ քայլերով տեսնում եք հավելվածը ինչպես է աշխատում։ Հավելվածը արդեն իր նախնական ապրանքի տարբերակով առկա է Play Market-ում եւ App Store-ում, կարող եք քաշել, օգտագործել։ Շուկայի մասնաճաշնի մասին 2021 թվականին կանխատեսվում է շուկան լինի մոտ 598 միլիարդ դոլարին համարժեք, որից 60%-ը հետազոտությունները ցույց են տվել, որ ոչ ուղիղ թռիչքների միջոցով են իրականացնում, ու սա հենց այն շուկան է, որտեղ մենք թիրախավորում ենք եւ մեր ապրանքը կարողանալու ենք ներկայացնել։ Բիզնես մոդելի մասին, մենք ունենալու ենք 3 եկամտի աղբյուր։ Առաջինը ավիաընկերություններին մենք վաճառելու ենք այն տվյալները, որոնք որ վերաբերում են ուղիղ թռիչքներին, այսինքն մենք բաժանորդագրությունների միջոցով տրամադրելու ենք դրանց։ Տոմսերի վաճառքից ունենալու ենք միջնորդավճար, այսինքն այն ավիաընկերությունները, որոնք մեզ մոտ կցանկանան ուղիղ չարտերային թռիչքներ դնել եւ կազմակերպել, մենք դրանից ունենալու ենք որոշակի փոքրիկ միջնորդավճար։ Եվ դա բնականաբար ոլորտային գովազդները, տարբեր հյուրանոցների, հետաքրքիր տուրերի եւ նմանատիպ տարբերակների մասին։ Մեր մրցակցային դաշտը հետեւյալն է, տեսնում եք Expedia Skyscanner մեծ խաղացողներ, ուղղակի իրենք մեր ոչ ուղիղ մրցակիցներն են, որովհետեւ իրանք արդեն իսկ գոյություն ունենցող կանոնավոր թռիչքների Տոմսերի վաճառք են իրականացնում, մինչդեռ մենք իրականացնում ենք ուղիղ չարտերային թռիչքների կազմակերպում։ Blackbird-ը, որը որ տեսնում եք, դա jet-երի միջոցով կազմակերպումն է, այսինքն իրենք 20-ից ավելի ինքնաթիռներ տարողությամբ չունեն, իրենք ամբողջական շուկայի թիրախավորում չեն անում, նիշային շուկա են ներկայացնում իրենցից։ Մեր մրցակցային առավելությունները 3-ն են, մենք տրամադրում ենք միմիայն ուղիղ չարտերային թռիչքներ, մենք տալիս ենք ավիաընկերությունների տվյալների բազա, որի հիման վրա նրանք ոչ թե կարողանում են ուղակի կանխատեսել նախկին փորձի հիման վրա, թե ինչպիսի թռիչքներ դնեն, այլ հստակ իմանում են, թե պահանջարկը տվյալ ուղություններում տվյալ ժամկետներով ինչպիսին է, եւ վերջում մենք բարձրացնում ենք ավիաընկերությունների ուղևորաբեռնվածությունը, որը որ հնարավորություն է տալիս նրանց թռչել ամբողջական լիսկավորված ինքնաթիռներով եւ հնարավորություն է տալիս մյուս կողմից այս պարագայը միջացնել արժեքները տոմսերի, որը որ եւ ուղևորների համար ավելի մատչելի կլինի։ Սա մեր ֆինանսավորման ծրագիրն է, այն գումարը, որը որ մենք նախատեսում ենք ստանալ հավելվածի հետագա զարգացման եւ նոր շուկաների ձեռքբերման համար է տեղի ունենալու։ Սա մեր ժամանակագրական քարտեզն է, ինչպես տեսնում եք, մենք մինչև 2023 թվականը արդեն ունենալու ենք 1 միլիոն դոլարին համարժեք եկամուտ։ Եվ սա մեր թիմն է, որը որ արդեն 5 տարուց ավելի է ստարտափ էկոհամակարգում աշխատում ամենատարբեր տեղերում, եւ սիրով շնորհակալություն Flight Hunter։ 1-0։ Շնորհակալություն, բրավո։
Այ այսենց կոկիկ ժամանակում էլ եթե բոլոր թռիչները կարողանան իրականացնել, պատկերացնում եք ինչերի կհասնենք։ Ոչ թե 1 միլիոն մարդ, այլ 1 միլիոն մինչև 2022-ը։ Խնդրեմ, ձեր հարցերով, ձեր ջղային դեմքերից զգում եմ, որ այդքան հեշտ չի լինելու, բայց խնդրեմ։ Ինչու ես պետք է ներբեռնեմ ձեր հավելվածը, ոնց պետք է իմանամ ու ինչ եմ ես ստանալու թե։ Իհարկե, հավելվածը ներբեռնելով դուք հնարավորություն եք ստանում նշելու, թե դուք որ ուղղությամբ եք ցանկանում թռիչքին մասնակցել եւ ինչ ժամկետներում։ Հետագայում, երբ որ մենք այս տվյալները մշակում ենք եւ թռիչքներ ենք ուղիղ չարտերային դնում, դուք հենց հավելվածի միջոցով այդ տոմսերը կարողանալու եք ձեռք բերել եւ մասնակցել այդ թռիչքին։ Հետեւաբար ձեր վերջնական արդյունքը դա ձեր ուղիղ թռիչքի տոմսը գնելն է հավելվածի միջոցով։ Սկզբից ինչ եմ ներբեռնում ձեր հավելվածը։ Ներբեռնում եք, որպեսզի կարողանաք ավելի հարմարավետ եւ ավելի մաչելի տոմսեր գնել ուղիղ թռիչքի մասնակցելու համար, այլ ոչ թե օրինակ 24 ժամ ծախսել Երևանից Անգլիա մեկնելու համար օրինակ։ Եվ հիմա ինչ կան ունեք արդեն ներբեռնում։ Մենք այս պահիտությամբ ունենք մոտ 100-ի չափ ներբեռնումներ, սա դեռ փորձարկման փուլում է գտնվում, այսինքն մենք դեռ տոմսեր չենք վաճառել, միայն տվյալների հավաքագրման իրականացման շրջանում ենք այս պահին։ Շնորհակալություն շատ։ Խնդրեմ, արդյոք։ Ես ուզում եմ դրական բաներ ասեմ մեր ներկայացնողի մասով, հա, ինձ շատ դուր եկավ ոնց որ այս գիտելիքների բազան, հա, շատ զգացում եմ, որ ոլորտին տիրապետում եք ու խորացել եք այդ ուղությունների մեջ։ Չնայած դրան, որ այդ մրցակցությունը համար մեկ խնդիրն է լինելու ձեր մոտ, այդ համար մեկ խնդիրն է, որտեղ շատ մրցակցային ոլորտ է, բայց միևնույն ժամանակ այդ ոլորտը նաև շատ գրավիչ ոլորտ է ու մասնավորապես հիմա COVID-ից հետո ինքը միանգամից շատ ուժեղ աճ ապրելու, ու եթե դուք կարողացել եք 3 ավիաընկերության հետ ինչ որ համաձայնություն ունենալ, ինչ որ համաձայնություն, որովհետև ամենաբարդ մասը դա է, դուք կարող եք գտնել իրականում մի հատ խնդիր, որ կայակ ու էքսպեդիան իրենց չեն կարողանում տալ, կամ այդ ինչ որ տվյալներ իրանք չեն կարողանում ունենալ, ու ոնց որ աշխատեք այդ ուղղության վրա, հա, այդ բանի վրա։ Ինձ թվում է ինդուստրիան լավ ինդուստրիա է ընտրված, ձեր գիտելիքները բավարարում են, ու պետքա անընդհատ աշխատեք ձեր պարտներների հետ գտնելու համար ինչ որ մի հատ բաց, որ իրանք ունեն, ու փորձեք այդ բացը լրացնել։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալություն ձեր ելույթի համար, եւս մեկ անգամ ցանկանում եմ, որ այսօր ձեր գաղափարը արդեն դեպի բիզնես վերածվելու ճանապարհի սկիզբը։ Մենք տեսնենք, միացեք ձեր թիմին, մենք արդյունքները կիմանանք վերջում։ Այո, անկեղծ ասած շատ գոհ եմ ու ուրախ եմ, որ ժյուրի անդամները գնահատեցին եւ իրենց կոմենտներով թե բացասական թե դրական մեզ օգնեցին, որ կարողանանք զարգացումը բիզնեսի տանել ճիշտ ուղությամբ։ Չեն կարա, օրինակ, այս երկրորդ նախագիծը միան առաջին նախագծի հետ ու ինքնաթիռներում սեգմենտավորված կինոներ դնեն 20 ցենտով կամ գրեն ուղևորներ գրեն երկու թիմը միանալու դեպի բանան կամ ասենք аэроպորտները, որ ասենք ասում եք գնա երկրորդ գեյթ, աչը ցույց տալես, ոնց մեզ ձախնե ցույց տամ 20 ցենտիմ ավելի։ Լավ միտքա, բանի մեջ, օթանավի մեջ, ասենք պարապ նստած ես, սենա կարաս մի հատ պատմություն գրես, ինչեւ իշնես կարողա բանել։ Ես մենք իրար հետ կանենք։ Դե հենց սկսեն տոմսերը լավ վաճառվել, այդ չվերթները լինեն, հետո արդեն մեջը կարան տարբեր բաներ, կոնտակտը արդեն ունեն, կարան լրացուցիչ բան վաճառեն, ապսելան։ Մենք արդեն համոզվել ենք, որ մեր մասնակիցների երևակայությունները սահմաններ չունեն, ես էստեղ եմ ուզում հրավիրել երրորդ թիմի մասնակցին, համեցեք խնդրեմ։ Կարծես ռոքշին։ Ես Արշակ Խաչատրյանն եմ, ներկայացնում եմ Multiple Intelligence Code կազմակերպությունը իր վաճառքների կառավարման համակարգով։ Շատ բարի։ Արշակ ջան, դուք ունեք 4 րոպե ժամանակ, ինչպես բոլորը, փորձում ենք տեղավորվել, փորձում ենք ժյուրին համոզել, գնացինք։ Արցանց գնումների ծավալի աճին զուգահեռ շատ կարևոր է դարձել էֆեկտիվ բիզնեսի կառավարում ունենալը եւ ներկայությունը on-line հարթակներում, քանի որ մարդիկ գնալով ավելի շատ նախընտրում են գնումներ կատարել on-line, իսկ շուկայում գոյություն ունեցող կառավարման համակարգերը միշտ չեն, որ բավարարում են սպառողների պահանջներին, այսինքն շատ ժամանակ նրանք դժվար կառավարելի են կամ մատչելի չեն։ Այսպիսով անհրաժեշտություն կա համակարգի, որը կմիավորի առևտրային գործընթացների կառավարումը, և բանջվող բոլոր գործիքները կլինեն մատչելի եւ մեկ տեղում։ Ուսումնասիրելով գոյություն ունեցող համակարգերը, նրանց առավելություններն ու թերությունները, նրանց հաճախորդների կարծիքները,
Նախագծեցինք ճկուն և բազմաֆունկցիոնալ համակարգ, որը օգտագործեցինք ամենաարդիական լուծումները, որը ապահովում է խառնեցի։ Գրած է, հենա, ստեղծել բիզնեսի կարողանալ, պարզ, այդ չէ՞ կա։ Ժամանակը գնում է։ Չեմ կարա նորից սկսեմ։ Չէ, չէ, ամբողջ հարցմանի մասն է այդ, ավտոմատացնել։ Լավ, որը կտա հնարավորություն վաճառողին ավելի շատ ժամանակ տրամադրել իր բիզնեսի զարգացման հարցերին, քանի որ ապահովում ենք մի շարք գործողությունների ավտոմատացում։ Մեր սպառողներն են ֆիզիկական վաճառքի կետերը, առցանց խանութները, ովքեր վաճառում են թվային և ֆիզիկական ապրանքներ, սննդի կետերը, մեծածախ առևտրային կազմակերպությունները և տնտեսվարողները, ովքեր ցանկանում են իրենց բիզնեսը ընդլայնել տարբեր տարածաշրջաններում, միաժամանակ կարողանալով կառավարել գները և աշխատակազմին ամեն տարածաշրջանի համար առանձին։ Շուկայում մրցակիցներ կան, շատ են, բայց կա խնդիր, նրանց համակարգերը միշտ չէ, որ բոլոր երկրներում հնարավոր է օգտագործել իրենց տարածաշրջանային ինչ-որ սահմանափակումներ ունենալու պատճառով։ Առավելություններից այն է, որ մեր օգտագործողը կարիք չունի ծրագրավորողի գիտելիքներ ունենալու, ունի մոդուլյար կառուցվածք, որը ավելի մատչելի է դարձնում համակարգը տարբեր չափի բիզնեսների համար։ Բազմալեզու և բազմաշուտային համակարգ է, որը հնարավորություն է տալիս ընդլայնել բիզնեսը տարածաշրջաններում։ Մեկից ավելի առցանց խանութներ, հնարավորություն կա միաժամանակ մի քանի վեբկայք ունենալու։ Վեբկայքը հնարավորություն ունի միանգամից մի քանի պահեստ իր մեջ ունենալու։ Վաճառում ենք թվային ապրանքներ, հնարավորություն կա վաճառելու պահեստների կառավարում և առաջադրանքների ներքին կառավարման համակարգ։ Մեր հաճախորդները ստանում են 7-օրյա անվճար փորձնական տարբերակ, բաժանորդագրությունը հետագայում լինելու ամսական և տարեկան բաժանորդագրություն չկա, այսինքն վճարում են միայն օգտագործող ծառայությունների համար մոդուլյար կառուցվածքի շնորհիվ։ 2.5 տարվա ընթացքում գրեթե ավարտին ենք հասցրել ծրագրային փաթեթի առաջին մասը, նախատեսում ենք ամբողջովին վերջացնել այն, սկսել մարքեթինգային արշավ Հայաստանում, հետագայում պատրաստվենք, որ դուրս գանք միջազգային շուկա։ Ներկապային կազմակերպությունը ֆինանսական աղբյուրներ չունի, իսկ դրամաշնորհային գումարը հիմնականում ուղղվում է մարքեթինգային աշխատանքների կազմակերպման վրա։ Թիմը բաղկացած է երկուսից, այս պահին Միքայելյան Վահագն է հիմնադիր տնօրեն, վեբ ծրագրավորող, 11 տարվա աշխատանքային փորձով, և Խաչատրյան Արշակ, վեբ ծրագրավորող, 5 տարվա աշխատանքային փորձով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում տեղավորվեցիք, ինձ մի պահ թվաց է կարող չհասցնել, բայց դուք կարողացաք նույնիսկ կանգ առնելու դեպքում, հետո հասցնել։ Ժյուրի մոտ կարծում եմ տարատեսակ հարցեր են առաջացել, Արտավազդի ակտիվությունը ինձ հուշում է, որ նա պիտի լինի առաջինը, խնդրեմ։ Ես ոլորտին շատ ծանոթ եմ, ես մեկ ուրիշ ընկերության համահիմնադիր եմ, որը որ WooCommerce նշված մրցակիցներից մեկն է, ոնց որ վաճառում, ու ես ոլորտը աշխարհի ամենամրցակցային ոլորտներից է։ Այդ նշված ընկերությունները յուրաքանչյուրը մի քանի միլիարդ հանոց են, Shopify-ը 200 միլիարդ հանոց է, ու իրենց պրոդուկտները ենք ցարքել 20 տարվա ընթացքում։ Ու եթե online խանութ ես ուզում բացես, չեմ պատկերացնում online խանութի սեփականատեր, որ չի գնա, ասենք Shopify-ից կամ WooCommerce-ից վերցնի այդ product-ը, այլ կգա, ասենք Mixshop-ից ոնց որ կվերցնի։ Տեսեք, դուք վերջում ասացիք երկու թիմի անդամ նշեցիք, ձեր հիմնադիրը եւ դուք, այդ նույն slide-ը ասենք Shopify-ը ներկայացնի, մի քիչ ուրիշ այլ պատկեր կլինի, ասենքն ոնց կլինի 10,000 աշխատակից, միջինում 20 տարվա աշխատանքային փորձ, 1 միլիոն հաճախորդ, մի քանի միլիարդ դոլար տարեկան վաճառքներ ու իդեալական product ու մարքեթինգը ոնց որ արդեն ստեղծած։ Հիմա այդ ձևի ընկերությունից ավելի տրամաբանական օգտվելը հաճախորդի համար, ասես ձեր նոր սկսվող դեռ չավարտված ոնց որ product-ից։ Նայեք, վաճառողը նախ ինքն է ընտրում, թե որ տարածաշրջանում է վաճառելու։ Ես շեշտեցի, օրինակ Shopify-ն էլ եւ մնացած այդ տեսակի համակարգերն էլ ստեղծված են կոնկրետ տարածաշրջանների համար։ Ճիշտ է, Shopify-ը բացի Ամերիկայից եւ Կանադայից պլյուս 100 երկրի համար այս պայն գործում է, բայց օրինակ հենց Հայաստանի համար ինքը հարմար չի օգտագործել, հենց առաջինը վճարային համակարգեր ինտեգրված չլինելու համար։ Դուք կարող եք արքան ինտեգրել Shopify-ի հետ ու քարտով հայկական քարտերը վճարներ ընդունեք։ Բացի այդ դրանել, ասենք չգիտեմ, մի քանի շաբաթվա գործ է լավ ծրագրավորողը։ Համաձայն եմ։ Կտրուկ է Արտավազդը, քնցեմ Դավիթ։ Իրականում են առավելությունները, որոնք ներկայացրեցիք
ձեր ներկայացման մեջ, դրանցից 90% կարող եմ ասեմ, որ իրականում այն ձեր թվարկած մրցակիցների կորիզն է, հա, կակ մինիմում է դա ամեն ինչը պետք է լինի, ու ձեր ներկայացած, որ դուք վաճարկի ինչ-որ նոր մեթոդոլոգի ունեք, ճիշտ է, այսինքն կախված ինչ էի ուզում օգտատերը, այդ եք վաճառում, սենց ասեմ, տենց խնդիրների ոչ e-commerce-ում, տարբեր շրջանակներում առնչվել եմ, երբ որ օրինակի համար, հա, պետք չի 2 user, պետք չի 5 user, պետք է 3 օգտատեր, հա, ընդամենը մի հատ զանգ իրանց վաճարկի մասնակետին, գիտեք իշքա մենք ունենք այս խնդիրը, մեզ պետք է ընդամենը 3 հոկանոց team, մենք չենք ուզում վճարել 50, ուզում ենք վճարել 40, ու սենց ասեմ, տենց 196 դեպքում վաճարկի մասնակետի հետ այդ խնդիրը լուծել ենք։ Հուսամ ձեր գաղափար այսօր բիզնես կդառնա, մեր ժյուրի բոլոր հարցերը իսկականից միտված են, որպեսզի ձեր գաղափարը մի օր գոնե դառնա բիզնես։ Ես ամեն ինչից փորձեք մաքսիմալ օգուտ քաղել, բայց ժյուրիի վերջնական որոշումը կլինի քննարկումից հետո եւ հաղորդման վերջում։ Շնորհակալություն, կարող եք միանալ ձեր թիմին։ Հա մի պահ հուզվեցի, բայց նորմալ։ Լավն է։ Չէ, նորմալ սպասել էր սենց հարցեր, նորմալ էր անց։ Արտավազդ ուղակի բիզնես ուներ, որ մրցակցային բան ասացա։ Մրցակցային բան տեսա, ուզեցի սենց սկզբից բան անելի։ Ես ասացա արտավազդ սար, իսկականից ինքը։ Եթե հիմա չի ստացվել, չէ, հիմա ուրիշ բան չի ստացվել։ Հիմա իշտ ու մեկը որ անում է, ստացվել է ու աճում է։ Ահա, կոնկուրենտ էր նոր ուղակի առաջանում։ Եվ այս մտքի կարիքը ոնց որ թե վերանում է, եթե օրինակ մի օր Shopify-ը որոշումա, որ ուրիշ ավելի հարմար պլան ավելացնի, ու այս ամ Սակսաս ծրագրավորող կարող մի օր որոշի, որ գնում է բանկեր այդ հայկական պայմանագիրը կնքում ու սարքում է Shopify-ի համար ինտեգրացիա։ Լրիվ բաս դրված է։ Չանենք այդ հիմա։ Այդտեղ բիզնես կա հաստատ։ Այս դուր է գալիս գարիկի մտքերը դից։ Ես աշխատավարձով չեմ։ Իմ օգուտը սա է, հաղորդումից վերցեմ նենց մտքեր, որոնք հանձնվել են չեն անում, ես գնամ անում։ Շնորհակալություն ամեն դեպքում, երեք մասնակիցներն էլ այսօր ահագին քրքրեցիք, բայց հուսամ, որ վերջում մասնակիցներից, եթե ոչ մի քանիս, ապա գոնե մեկը կունենա ձեր կողմից դրամաշնոր։ Այո, վերջ բոլոր մասնակիցները ելույթ ունեցան, այժմ կարծում եմ, որ մեր ժյուրին կարող է առանձնանալ եւ մի լավ ամփոփի իր տեսածն ու լսածը, իսկ ես հիշեցնեմ, որ յուրաքանչյուր նախագիծ գնահատվելու է 5 չափորոշիչով եւ ստանալու է միայն մեկ գնահատական կողմ կամ դեմ։ Մինչ ժյուրին կգնահատի նախագծերը, մենք ցանոթանանք ՏՏ ոլորտում Հայաստանի ամենակայացած ընկերություններից մեկի գործունեությանը։ Մենք հիմնադրվել ենք շուրջ 3 տարի առաջ, թիմի մասնակիցներով շուկան ուսումնասիրելով միջազգային խնդիր նկատեցինք կերծապանքի շրջանառության մասով, հասկացանք, որ այն մարդկանց տոկոսը, ով ցանկանում է կերծապրանք գնել, ամբողջ գնորդների կազմում մոտավոր 10%-ը, այսինքն 90%-ը իրենց խապված են ունեցել։ Ստեղծվեց GBSRT-ը, ապրանքի իսկությունը ստուգող ծրագիր։ Այն արտադրողներով, ովքեր ուզում են իրենց ապրանքը պաշտպանել գեղձիկից, պետք է դիմեն մեզ, ձեռք բերեն մեզնից նախապես ծրագրված չիպերը, ամրացնեն իրենց ապրանքի վրա, սպառողը իր հերթին օգտվում է հավելվածից, կարողանում է սկանավորել, որպեսզի հասկանա գեղձը, թե գեղձ չէ, ու հավելվածը տալիս է համապատասխան ինֆորմացիա ապրանքի մասին, այն ինչ որ արտադրողը ցանկություն ունի ներկայացնելու սպառողին։ Օրիգինալը ժամ իր իսկությունն է ասում, ժամկետները, բաղադրությունը բացելուց հետո, հա, արդյունքը, նայեք, բացելուց պոկետ չիպը ջարդվում է, որի արդյունքում կրկին սկանավորելուց ասում է, որ իսկական է ու տալիս է ապրանքի ժամկետը երբեք բացվել։ Կազմակերպությունները հնարավորություն կստանան նաև օգտվել մեր լոգիստիկ համակարգից։ Մենք առաջարկում ենք տարբեր տեսքի ու հնարավորություններով, ասենց ասած, ամրացնելու չիպեր։ Մեր ժյուրի անդամները արդեն այստեղ են եւ իրենք պատրաստ են, որպեսզի պատասխաններ տան արդեն մեր մասնակիցներին, բայց ես հիշեցնեմ, որ մենք ունենք երկու ժյուրիի խմբեր, որոնք կազմված են անկախ փորձագետներից, ովքեր այստեղ նստած են, եւ նախարարության մասնագետներից։ Հենց այս երկրորդ խմբի գնահատականներն էլ այս պահին իմ ձեռքում են ծրարի մեջ,
կարող ենք արդեն ամեն ինչ բացահայտել, պատրաստ ենք ժողովուրդ։ Դե մի հատ էս հրաշք լարված պահը մի հատ չհամեմենք մեր մասնակիցների լարված դեմքերով, խնդրեմ եկեք այստեղ։ Եվս մեկ անգամ ուզում ենք շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր կատարած աշխատանքի համար արդեն, ինչ էլ որ լինի, կարծեմ դուք աշխատանքը կամ կշարունակեք ինչպես եղել է, կամ կօգտագործեք գոնե մեր ժյուրի տված խորհուրդները, կփոխեք մի քիչ հուն եւ մի օր ձեր գաղափարը կդառնա բիզնես։ Եկեք սկսենք եւ այսպես մասնակից համար առաջին Կարեն Շահնազարյան։ Նախարարության կողմից ունեք երկու կողմ, 1 դեմ։ Դա նշանակում է, այո, ծափարենք, դա նշանակում է, որ մեր հարգարժան ժյուրին, եթե երկու կողմ ձեզ տա, դուք կունենաք 10 միլիոն դրամ։ Ես էլ։ Խնդրեմ, հարգարժան ժյուրի, ով է ուզում առաջինը հնչեցնել իր գնահատականը։ Ես կարող եմ, կարծում եմ, որ շատ հետարքիր նախագիծ է, շատ հետարքիր ուղղություն ու շատ հետարքիր զարգացում են ունեցել, ես քվեարկել եմ կողմ։ Շնորհակալություն, մեկ ձայն բաժանում է ձեզ 10 միլիոն դրամից, խնդրեմ արդյոք։ Ես կարծում եմ, որ շատ դժվար է լինելու մոնետիզացիան ունես պրոդուկտը, այսինքն վաճառել ու անընդհատ վաճառել ու վաճառքները մեծացնել։ Ու նաև կարծում եմ, շատ մրցակցային ոլորտ է, այսինքն Amazon-ը ու մյուս մեծ խաղացողների հետ պայքարը շատ դժվար է լինելու։ Ես հավատում եմ թիմին ու պրոդուկտին ու հենց պատճառով կվերկել եմ կողմ։ Բրավո! Շնորհակալություն, շատ ամեն դեպքում անպայման պիտի լսենք մեր ժյուրի կարծիքը, խնդրեմ։ Ես կողմ եմ կվերկել։ Եվ ուզում եմ հատուկ նշել, որ անհրաժեշտ է նման մասշտաբի մեծ խնդիրներով մեծ շուկաներ թիրախավորել եւ հաջողություն եմ մաղթում մասնակցին եւ իրենց թիմին։ Շնորհակալություն շատ։ Դավիթ, խնդրեմ։ Իրականում բավականին լավ ներկայացում էր, ակին բաց մասեր կա բիզնեսի գնահատման շահույթների հետ կապված, կողմ եմ քվերկել։ Բարև սրտան շնորհավորում ձեզ եւ ձեր թիմին։ Դուք այս պահից ունեք 10 միլիոն դրամ։ Ես տեսա դուք ինչ եք ձգտում, գիտեմ որ այդ այն գումարը չի համար դուք այսքան տարի, բայց այդ գումարը անհրաժեշտ է, որպեսզի դուք կարողանաք ձեր գաղափարը դարձնել բիզնես։ Շնորհավորում եմ եւս մեկ անգամ եւ շարունակում ենք։ Էլեն Միքայելյան։ Լարված եք։ Չավես պահը, չէ՞ սա։ Մեծ մինչև իմանալը, որ ունեք 2 դեմ, 1 կողմ։ Մեր ժյուրից է կախված հարգարժան, արդյոք 3 կողմ կունենանք, որպիսի Էլենի թիմը կարողանա ունենալ 10 միլիոն դրամ։ Խոսքը տալիս ենք Նարեկին, խնդրեմ Նարեկ։ Էլենը իհարկե լավ ներկայացրեց, բայց շատ մրցակցային ոլորտ է ու բավականին դժվար է լինելու ու ամենակարևորը, որ ես կարծում եմ, որ իրենց անհրաժեշտ է լինելու փոխել իրենց ուղղությունը։ Դրական բաներից որոշակիներս դրանք էին, որ իրենք արդեն հասանելիություն ունեն ավիաընկերություններին, արդեն կարող են իրենց հետ խոսել ու հասկանալ ինչ խնդիրներ կան, որ կարող են այդ խնդիրները լուծել։ Այդ պատճառով ես քվեարկել եմ կողմ։ Շնորհակալություն։ 2 ձայն, եթե 2 կողմ եթե ունենանք, այստեղից ուղիղ չվերթով տարբեր տեղեր են գնալու մեր։ Խնդրեմ արտավաստ։ Նախ ասում շատ տպավորված եմ Էլենի ներկայացմամբ, էներգիայով, եռանդով ու նաև կարծում եմ, որ արդեն մեծ հաջողություն է թիմի համար, որ կարողացել են միջազգային ավիաընկերության հետ պայմանագիր կնքել կամ գոնա խոսել իրենց հետ ու նաև այն, որ կարողացել են application սարքել ու հանրշուկա, դա էլ է մեծ գործ, շնորհավորում եմ այդ կապակցությամբ, բայց ես չեմ հավատում բիզնես տեսանկյունից այս նախագծին ու դրա համար դեմ եմ քվեարկել։ Շատ շնորհակալություն ձեր ամեն դեպքում կառուցողական կարծիքի համար, որը որպես խորհուրդ կարող են դիտարկել, հասկացաք ինչ կատարվեց։ Ունենք 2 հարգարժան ժյուրի անդամ, ովքեր պետք է իրենց խոսքը ասեն եւ 2-ն էլ եթե եղավ կողմ, ուրեմն դուք այստեղից հեռանում եք շաումով։ Խնդրեմ Գևորգ։ Ճիշտ ասած ծրագիրը շատ-շատ այնպես մրցակցային դաշտում է գործելու, բայց ու շատ բացեր կան։
տարբեր առումներով ու ինձ թվում է, որ այս միջոցները կուղվեն այդ բացերը լրացնելուն և ես կողմ եմ քվեարկել։ Բրավո, շնորհակալություն։ Ամեն ինչ ձեզնից է կախված, Դավիթ, դու կարող եք Էլենի գեղեցիկ ժպիտը փշրել, բայց նաև բազմապատկել։ Խնդիրը, որը ներկայացրեցիք իրականում քննարկումների արդյունքում, հասկացանք, որ իրականում կազմակերպություններ կան, որոնք անում են, որոնք ու խնդիրը ինքնին նորարարական չէ, բայց տվյալ ոլորտում կան նաև այլ խնդիրներ, հատկապես մի քանի անգամ օգտվելով տենց տոմսեր գնելուց, հաճախ սթրեսային է այդ պրոցեսը, հատկապես եթե տարբեր քաղաքներ ես այցելելու։ Հավատում եմ ձեր ուժերին ու կվիարկել եմ կոմ։ Վաո, շնորհավորում ենք սրտանց, ևս մեկ 10 միլիոն դրամ գտավ իր տաղանդավոր թիմին։ Ձեզ ամենայն բարեկենք մաղթում, հուսանք, որ շատ արագ ձեր գաղափարը կդառնա բիզնես, և իհարկե մենք ունենք Արշակին Խաչատրյան։ Արշակ, ես ձեզ հայտնեմ նախարարության դիրքորոշումը։ 3-0 կողմ, ցավոք, եթե ժյուրիներից որևէ մեկը դեմ եղավ, ցավոք, դրամաշնոր այսօր դուք չեք ստանա, բայց եթե ժյուրիները կարողացան 4 կողմ ձեզ տալ, ապա դուք այստեղից կհեռանաք նույնքան լի հույսերով, ինչքան որ կհեռանան մեր մյուս երկու մասնակիցները։ Խնդրեմ, Դավիթ, ձեզից էլ սկսենք։ Իրականում ձեր դիրքորոշումը, բիզնեսի ձեր մոտեցումը ճիշտ չէ, քանզի որ այնպես կոպիտ ասած մեծ խաղացողների ընդամենը մեծ փոքր խնդիր է գտե, որ իրականում կարող է տաղավարից դուրս գալուց հետո այդ խնդիրը արդեն լուծված լինի, ու դրանով այդ ռիսկով մտնել շուկա, այդ ռիսկով, չգիտեմ, հույսեր ունենալ, որ մեծ ձեռք բերումներ կունենաք, ես չեմ հավատում, կվիարկել եմ դեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր կարծիքի համար, արդեն ամեն ինչ պարզ է, բայց մեր ժյուրի կարծիքը շատ կարևոր է բոլորիս համար, խնդրեմ։ Ես նույնպես կվիարկել եմ դեմ, բայց օրդորում եմ ոնց որ հասկանալ այն գործը, ինչ որ արել եք, ինչ հունով կարելի է ուղղորդել, որպեսզի ինքը լինի հաջողակ, և գտնել են լուծումները, որ տարբեր բաներ քննարկվեց, որոնք իսկապես կարող են ծառայել ձեր նպատակներին և բերել մեծ հաջողություն ձեր թիմին։ Շնորհակալություն, Արտավազդ։ Ես շատ տպավորված եմ, ինչքան աշխատանքը կատարել Արշակը ու իր թիմը, այդ ձևի մեծ պլատֆորմ սարքելը իրականում շատ մեծ գործ է ինժեներական տեսանկյունից, ծրագրավորման տեսանկյունից, այդ առումով բրավո, բայց բիզնես տեսանկյունից իմ համար անհասկանալի է, ինչու եք ձեր ժամանակ տրացու դրա վրա ծախսել, դրա համար դեմ եմ քվեարկել։ Շնորհակալություն, և Նարեկ, խնդրեմ։ Ես շատ գնահատում եմ Արշակի թիմի նպատակասլացությունը ու ավելի շատ ամբիցիաները, բայց այս պահին անիրական է նման մեծ մրցակցային գոտում գտնվել ու մրցել նման խոշոր հսկաների հետ։ Ես կարծում եմ, որ ձեր պրոյեկտը պոտենցիալ ունի Հայաստանում, եթե դա ձեզ այսպես կգրավի, կարող եք այդ պրոյեկտը մասնավորեցնել Հայաստանի համար ու դառնալ տենց հայկական ինչ-որ ագրեգատոր, հա, նույնիսկ մի քիչ փոփոխել, բայց այն բիզնես մոդելով, որ դուք ներկայացրեցիք, ես էլ չեմ հավատում դրան ու դեմ կվիարկել։ Շնորհակալություն շատ սելի ժյուրի անդամներ, և ձեզ շնորհակալություն ևս մեկ անգամ, սելի հերթատող, արդեն հայտնի է այսօրվա մեր խաղի հերուստանախագծի հաղթողները, ձեզ ամենայն բարիքենք ցանկանում, և ուզում եմ, որպեսզի մեր հերթատողը տեսնի և իմանա, որ մեզ մոտ գաղափարները իրոք թանկ են գնահատվում։ Խնդրեմ ժյուրի, եթե ունեք որևէ բան ավելացնելու, բարեմաղթանքներ, նաև խորհրդանշական կտրոնը հանձնել, կարող եք արդեն դա անել։ Ծափահարություններով խնդրեմ, սա իրականում մեծ հաջողության սկիզբը, ես հավատում եմ։ Ես ունեմ իմ կողմից մի բան ավելացնել, եթե կարելի է։ Խնդրեմ։ Ինչ հետո դուր եկել առաջի մասնակցի Կարենի պրեզենտացիան և ստարտափը, ու ես մեծ ցանկություն ունեմ դառնալու այդ ստարտափում ներդրող, ու կուզենայի այս հաղորդումից հանդիպել թիմի հետ ու քննարկել ներդրման հնարավորությունը։ Շնորհավորում եմ ձեզ, բայց տենց բան կա, ես էլ կարող եմ, ես էլ կհանդիպեմ, հա ձեզ։
Մի բան դուք իմանաս որտես բանս ասում, ես ուշադիր հետևում եք քո խոսքին, շնորհակալություն, եւ դուք ունեցաք նաեւ ներդրող այս հաղորդման ընթացքում։ Եկեք բարձր ծափարենք, թող մեր հերոսատողները իմանան, որ մեր նախագծերում իրոք գաղափարները թանկ են գնահատվում, իսկ հաջորդ մեր հաղորդմանը կտեսնեք, ինչպես են գաղափարները կենդանի դառնում բիզնես։